Խարեվցես Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հարցազրույց Արեմադյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աղափարամյանի հետ։ Արեմադյան Հայաստանի հայերու արձագանքով Բայդենի կատարած հայտարարությունը։ Հայաստանի Հանրապետության նախագահը հայկերի ներուն հարցով նամակներ հղած է Եվրախորհրդարանին եւ ԵԱՀԳ գլխավոր քարտուղարներուն։ Եվրամիությունը գոտկու է Ադրբեջանին միեթին դրամատրել հայկերի ներու վերաբերյալ անհրաժեշտ տեղեկատվությունը։ Հայաստանը գարկիլ է երկրի մեջ թուրքական ապրանքներու վաճարքը։ Միացյալ Նահանգներու թիվանակետ Ալբերտո Ֆերնանդեսի անսպասելի հայտարարությունը հիվանդագինն ով առաջացուցած է Թուրքիոյ մեջ։ Ցեղասպանության ընթացքին Լիքրանագերդի Սուրբ Կիրակոս եւ Սուրբ Սարգիս եկեղեցիները օգտագործվել են որպես շտաբ։ Western Armenia TV-ի եթերով Արեմադյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աղափարամյանը ծավալուն հարցազրույց ունեցավ կապված դարաշրջանային զարգացումներու, Թուրքիո գոմեցեղասպանության մասին ստորագրված փաստաթուղթերու, ինչպես նաև Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ջո Բայդենի ապրիլի 24-ին գադարված հայտարարությանը, որտեղ արդասանված է ցեղասպանություն փարը։ Վերջերս հետ կապված Արեմադյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աղափարամյանը նշեց, որ թեր շատ կատարելիք ունին և քորձուն քայլեր պետք է ձեռնարկեն իրադարձություններ ու զարգացումը հայության օգտին ուղղելու համար։ Անդրադառնալով Թուրքիայի և Ադրբեջանի գոմե այն հայտարարություններուն, որտեղ Ջո Բայդենը արդափերած ցեղասպանություն փարը գհամարեն մեծակույն սխալ, նշեց, որ անոնք զուտ քաղաքական հայտարարություններ են։ Ամբողջական հարցազրույցը հասանելի է Western Armenia TV-ի գայքով և YouTube-յան ալիքով։ Օրերս Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ջո Բայդենը ապրիլի 24-ի իր ուղերձի ժամանակ հնչեցուց ցեղասպանություն եզրույթը, որը բացի երկար սպասված լալ է, դեղին ու արդարացի էր։ Հայոց աշխարհին եւ ողջ քաղաքագիրթ մարդկության շրջանին այս խոսքերը ընդունվեցին մեծ ոգևորությամբ ու երախտիկով։ Բայդենի հայտարարության հանդեպ անդարբեր չի մնացին առանցնապես Արեմադյան Հայաստանի մեջ բնակվող հայերը։ Ինչպես գիտենք, հայերու թեմիրակորձված ցեղասպանության են յետք Արեմադյան Հայաստանի տարածքին մեջ մազաբուրձ եղած մեր հայրենագիցներուն այնուամենայնիվ հաջողվեցավ բաբանել իրենց ֆիզիկական քոյությունը եւ սերունդներ ունենալ։ Այժմ այդ սերունդները չնայած բռնի թավանափոխության շարունակելով գրել իրենց հայկական գենը գաբրին եւ գսկան իրենց որպես հայ։ Անոնք հատկապես ավելի մեծ սպասելիքներ ու հավատ ունին պատմական անարդարության, թիմագազերծման և ճշմարտության ճանաչման հանդեպ։ Եվ Ջո Բայդենի արդահայտած ցեղասպանություն եզրույթը անոնց մոտ առաջացուցած է վստահություն, ոգևորություն և լավատեսություն։ Ինչքան էլ հայ համայնքներու որոշ ներկայացուցիչներ թերը հավատեն և ունին որոշակի մտավախություն, Արեմադյան Հայաստանի հայ բնակիչներու մեջ կա մեկ զանգված, որը ուրախ է այս առիթով և իր երախտիկի ու շնորհակալության խոսքը հայտնած է Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահին։ Շարունակելով միջազգային գործընկերներու ուշադրությունը հրավիրել Ադրբեջանի մեջ բաղվող հայրազմակերիներու եւ քաղաքացիական անձերու հրադապ խնդիրին, Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը նամակներ հղած է Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Բեչինովիչ Բուրիչին եւ Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության գազմագերբության գլխավոր քարտուղար Հելգա Մարիա Շմիդին, ընդգծելով, որ Հայաստանը աջակցություն կգնգալի միջազգային գործընկերներեն Ադրբեջանի գոմե բաղվող բոլոր հայրազմակերիներուն եւ քաղաքացիական անձերու շուտապույտ վերա հարցի հարցով։ Այս մասին news.am-ը տեղեկացուցած է Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմեն։ Իր նամակներուն մեջ նախագահը խոսած է պատերազմի եւ Ադրբեջանի գործողություններու եւ հայտարարություններու մասին։ Հիշադակել է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպանի կատարած աշխատանքը ուղղված հայկական գոմի մտահոգություններու եւ ներգաղթյալներու բարձրացայնմանը։ Եվրամիությունը գոչուղած է Ադրբեջանին մարդու իրավունքներու եվրոպական թադարանին դրամատրել հայքերիներու վերապերյալ տեղեկատվությունը, որը ավելի վաղ հայցաձեր թադարանը։ Ինչպես կհաղորդի Արմեն Պրեսը, Եվրամիության գոմե տարածած հաղորդակրության մեջ մասնավորապես կսկսվի։ Եվրամիությունը գողջուն է հրաթաթարի ռեժիմի ամրապնդումը, որը հաջորդեր է 2020 թվականի նոյեմբերի 9-ին գոմերու միջև հրաթաթարի համացայնությանը, ինչպես նաև այն թերական արդյունքները, որոնք կարնչվին մարդկանց աջույններու վերաթարցին և մարդասիրական աջակցության դրամատերմանը բնակչության այս հատվածին, որոնք խիստ ուժած են հագամարդության հետևանքով։ Այնուհանդերձ Եվրամիությունը գրգին հայտարարած է, որ անհրաժեշտ է նոր չանքեր երկու երկիրներու միջև վստահության գառուցման և գայուն խաղաղության հարցով առաջընթաց գրանցելու համար։ Գնշանակե, որ պետք է զերծ մնալ թշնամական ու վիրավորական հրեդորապանութենեն, հնարավորինս շուտ ավարտին հասցնել բոլոր ռազմակերիներուն ու գալանավորված անցանց, անգախանոն ցերպակալման պայմաններեն վերաթարցի գործընթացը, ինչպես նաև համագործակցիլ այլ կարևոր հարցերու շուրջ, ինչպիսին է ագանազերծումը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը մտադիր է երկարացնել երկիր թուրքական ապրանքներ ներմուծելու արգելքը, ինչպես նաև արգելել վաճարքը։ Այս մասին հայտարարեց Էկոնոմիկայի նախարարի ժամանակավոր պաշտոնակատար Վահան Քերոբյանը։
Մենք մտադիր ենք երկարացնել թուրքական ապրանքներ երկիրներ մուծելու արգելքի, ինչպես նաև վաճառքի ժամկետը, քանի որ անոնք կներմուծվին և կվաճառվին շրջանցիկ եղանակներով սավան առանց նշելու սահմանափակումներ ու ճշգրիտ ժամկետը։ Հայաստանի մեջ թուրքական ապրանքներ ու ներմուծման 6-ամսյա արգելքը սկսավ Հայաստանի մեջ 2020 թվականի դեկտեմբերի վերջին։ Համապատասխան փանացեվը ընդունվել է Հանրապետության կառավարության կողմէ, որոշումը արդարացնելով Արցախի հագամարտության մեջ Թուրքիայի ներգրավմամբ։ Հայաստանի իշխանությունները բազմիցս հայտարարել են, որ Թուրքիան անմիջական մասնակցություն ունի Արցախի հագամարտության մեջ։ Միացյալ Նահանգներու նախկին դիվանագետ Ալբերտո Միքել Ֆերնանդեսը Թվիտերի իր էջին գրած է, որ արժի սկսիլ քննարկել Սևրի պայմանագիրը վերականգնելու հարցը։ Գահաղորդ է հունական Greek City Times բարբերականը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու դիվանագետի քրարումը տեղի ունեցել է այնժամ, երբ Թուրքիայի էներգետիկայի նախարար Ֆաթիհ Դոմեզը գոչերավ վերանայելու Լոզանի 1923 թվականի փանակցությունները, որը կվերապեր էր Հունաստանի ու Թուրքիայի սահմաններուն։ Ի պատասխան, Թուրքիայի էներգետիկայի նախարարի դվյալ հայտարարությանը ամերիկացի դիվանագետը հիշեցուց, որ Լոզանի պայմանագիրը փոխարեն անկասկած արժի նաև Սևրի պայմանագիրը։ 1920 թվականի Սևրի պայմանագիրը, որը գնահատում էր Լոզանի պայմանագիրին, Թուրքիայի համար արմատապես տարբեր սահմաններ ուներ։ Սևրի հաշտության պայմանագիրը ստորագրված է Թուրքիայի սուլթանական կառավարության 1914-18 թվականներու առաջին համաշխարհային պատերազմին հաղթած թաշնագից պետություններու միջև։ Պայմանագիրը մասնավորապես կանտրադառնար Թուրքիայի և Հայաստանի միջև սահմանազատումը ցկել ԱՄՆ-ի որոշմանը և ընդունել ինչպես անոր որոշումը, այնպես էլ բոլոր առաջարկներուն թեպիձով երկտանելու մասին։ Թուրքիո մեծ Սևրի պայմանագիրի մասին լսել է իշխանություններու և պատվապաններու մոտ լուրջ հիվանդագին նոբաներ կառաջացնե, ու բազմաթիվ ամերիկյան և եվրոպական դիվանագետներ այն կանվանեն Սևրի համախտանիշ։ Եվ իզուր չէ, որ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախկին դիվանագետ Ալբերտո Միգել Ֆերնանդեսի թվիթը Անկարայի մեջ սկսած է վախի մթնոլորտը ստեղծել։ Առաջին համաշխարհային պատերազմը սկսած Օսմանյան գայսրության թաշնագից գերմանացի զինվորները եկան դիկրանագերդ։ 1915-ին գոդորածը սկսել է ետք, հայկական եկեղեցիները դատարկվեցան և կողոպտվեցան, իսկ գերմանացի զինվորները հաստատվեցան այս եկեղեցիներուն մեջ։ Արևմտյան Հայաստանի դիկրանագերդի մեջ 6-ամիս տևած չարթի ընթացքին գոդորվել են 100 հազարավոր հայեր, ինչպես դիկրանագերցի, այնպես էլ անոնց, որոնց հավաքած բերած էին տարբեր շրջաններեն սուրյակ սորելու համար։ Սուրբ Կիրագոս և Սուրբ Սարգիս եկեղեցիները, որոնք դատարկվեցան քաղաքին մեջ տեղի ունեցած սպանդի ժամանակ, օգտագործվեցան որպես շտաբ գերմանացի զինվորականներու համար։ Հայերու աքսորի և գոդորածի հրամանը բոլոր նահանգապետներուն ծանուցվել է քաղաքնակրված հերակիրով։ Հայերու միակ դարանցի կետը, որտեղ են թեպի Հալեբ և Դերզոր պետք է տեղահանվեին Սևի ձով արևելյան և Սերհադի շրջանեն բերված հայերը, դիկրանագերդ նահանգներ։ Քանի որ դիկրանագերդը խիտ էր բնակեցված հայերով, աքսորի ընթացքը ավելի լավ կազմակերպելու համար կորձի անցան հատուկ ծրագիրներ։ Դիկրանագերդ նահանգը, որուն կպատկաներ Մարտին, Միդիատ, Բեշիրի, Նուսայբին, Սիվերեկ, Մաթենը և Էրգանի քավարներն ու սանջակները, Վանեն ետ թիվով երկրորդներ հայ բնակչության քանակով։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Արդաշես Քարդալյան, «Մանի ասեմը» ստեղծագործությունը։Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։